Հայրիկ, որդիս, եկավ իմ որդին։ Սուս մայր, հանկարծ չարթնանաս, այլապես ինձ էլ չես տեսնի նորից։ Եկել եմ ասեմ, որ հորդ անձրևներդ անվերջ են, մայրիկ, նրանք թափվում են հեղեղի նման։ Ծով արցունքներիդ մեջ խեղդվում եմ, մայրիկ, դադարեցրու այն, խնդրում եմ, մայրիկ, պայծառ արևի սև ամպն է պատել, սև քողահանի քո գլխից, մայրիկ, վերցյունը գալես ու հանգեցրու նոմերը։ Ախր ես ինչպես չարտասվեմ որդիս, ողբի սկի հետ մտերմացելը։ Զուր ես քեզ տանջում, մայրիկ իմ անուշ։ Ասա ինձ որդիս, վերջին վարկյանին քաղցր շուրթերդ ինչ շնջացին, նրանք աղ քաշին, թե մայրիկ կանչին։ Ոչ մայր եմ կանչել, ոչ աղ եմ քաշել, քեզանից կարևոր աստվածն է զորեղ, աստված եմ կանչել ու աղոթել եմ փրկությանս համար։ Մայրիկ, իսկական կյանքս հիմա եմ ապրում, աղոթեք Աստծուն փրկության համար, երբեք միացեք, դեռ ժամանակ կա, այստեղ ինձանից փոքրերն են եկել, որ չեն էլ հասցրել աղոթել իրենց մեղքերի համար։ Ես շնորհակալ եմ ինձ ծնողներին, քեզ մայրի մանուշ, Հայրիկ թանգագին, ձեր արդար կյանքով բարի գործերով դուք հատուցել եք իմ զորեղ Աստծուն, իմ հավիտենական կյանքով երկնային։ Փառք ես իմ Աստված, որդիս ապրում է։ Ես առողջ եմ, մայր, ապաքինված եմ, այնքան անհոգ, ես ճախրում եմ երկնքում իմ հրեշտակների հետ։ Իստվել Աստված անամբ երկինք, եթե արտասուքներդ չբերեն անձրև, իստվել Աստված պայծառ արև, եթե չլինես սև քողը գլխիդ, դադարեցրու մայր արտասուքները քո, հանի սև քողը քո գլխից, մայրիկ, երջանիկ ապրիր ժպտա առաջվա պես, որ ես ապրեմ երջանիկ կյանքս հավիտենական։ Խնդրում եմ քեզ, մայր, աղաչում եմ, շրտներքդ վերցրու, շուրթերդ ներգիր, մազերդ ներգիր շիկագում ներքով, վերցրու սպիտակ զգեստդ հագիր, կրունգով կոշիկ հագիր ու քայլիր, երջանիկ ապրիր, շեպտա մշտապես իմ սիրուն, մայրիկ, աղաչում եմ, մայր, գեղեցիկ ապրիր, աղոթիր, մայրը, աշխարի բոլոր մարդկանց մեղքերի համար, ասեք, որ Աստված կա ու դեռ պիտի գա, այնպես կգա, որ ոչ աշխարհ իրեն կտեսնի, ասեք, մարդկանց աղոթեն այսօր, որովհետև վաղը գուցե էլ չհասցնեն։ Աղոթիր, մայրիկ, աղոթեք, մարդիկ, որ այսօր միակ ընտանիքի երջանկությունը սիրո մեջ է, հանգստությունը Աստծո մեջ, ապահովությունը հավատարմության մեջ, հարստությունը զավակների մեջ, իշխանությունը ծառայության մեջ, զորությունը աղոթքի մեջ, աղոթեք Աստծուն, աղոթիր, մայրիկ։ Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղեցի անունք, եկեղեցի արքայությունք, Եղեցի կանք, որպես երկինս և երկրից, ասաց մորանապազոր, դուր մեզ այսօր, և թող մեզ սպարտես մեր, որպես էլ մենք թողունք մերոց պարտապանատ, և մի տանիս մեզի փորձություն, այլ բրկյաս մեզի չորել, սիկոյ արկայություն, և զորություն, և բարք, ավիտյանս։